Բարի ուշ երեկո, հարգելի ընկերներ, եղբայրներ, քույրեր։ Ուրեմն այս վիդեոն ես այսօր ուզած եմ տեղադրում։ Ես ճիշտն ասած գիտեք ոնց քաշվել էի մի կողմ, սա կապված է Բևերի հետ, այս ամեն ինչ որ կատարում է հիմա համացանցում։ Ու առաջինը ես իմ Բևերի ընկերներից, որոնց հետ շատ տարիներ եմ ընկերություն արել, եղբայրություն ոմանց հետ անում ենք և արել ենք։ Ուզում եմ այդ պարզաբանեմ, որ բոլորին պարզ լինի, որտեղ իմ դուրս արդեն չի գալի այս իրավիճակը, այն վերաբերմունքը, ինչ որ ցուցաբերում են բոլորին դեմ եմ տղաների հանդեպ։ Ես սենց ասեմ, Ժորժան, նայեք, որ դուք պատկերացնեք, ես կոնկրետ Բևերի ժողովրդին եմ ասում, որ բոլորդ լավ պատկերացնեք։ Ես, ասենք, ես 10 տարուց ավել աջակցել եմ, օգնել եմ ու շատ։ Մոտ $200,000 աջակցություն եմ մենակ ես անձամբ արել, ընդհանուր առմամբ, ամեն ինչով այդ տարիների ընթացքում Բևերին։ Ես միշտ գաղափարակից եմ եղել Բևերի հետ, ես կողքն եմ եղել իմ եղբայրների, Ժիրայրի, Գարեգինի, Վարուժանի, առանձին միշտ հանդիպել ենք տարբեր ժամանակներ, վերջի տարիներն ենք շատ հանդիպել։ Այս վերջի 6 ամսվա մեջ մենք շաբաթ չկար, որ չհանդիպեինք ու խոսայինք, թե ոնց, ինչ պետք է արվի, ես Նիկոլին հեռացնելու հարցերը ոնց պետք է արվի, ինչ արվի, մտածում էինք տարբեր ձևեր։ Եվ մենք երբ որ մժարը ստեղծեցինք, Տիկին Կարապետյանցը մեր գործընկերների հետ միասին, մենք միանշանակ պատկերացնում էինք, որ մենք պետք է Բևերի հետ միասին գնայինք այդ ընտրությունների, այդ փոփոխությունների։ Քանի որ մենք որ թե քաղաքական ուժ ենք այն առումը, որ գաղափարախոսություն քաղաքական չկա, մեր մոտ ավելի միշտ եղել է համակարգային փոփոխությունների կոնկրետ մոտեցումներ, որը մենք պատկերացնում ենք եւ պատկերացնելու ենք եւ աշխատելու ենք հենց այդ ուղղությամբ, որտեղ մենք հասկանում ենք ինչ գաղափարախոսություն, երբ որ ինստիտուտները չի աշխատում, երբ որ քո ժողովրդի, քո մարդու հոգեկան վիճակները խեղաթյուրված են, վերջը չասեմ, սա գիտեք, լավ գիտեք ամեն ինչը։ Այս օրադրությամբ երկու հատ հարց կա։ Նիկոլ հեռացնելը եւ սահմանադրության մեջ փոփոխություն անելը, որ կարողանանք անենց համակարգ ունենանք, որտեղ որ ինստիտուտները կաշխատեն եւ այս գողավազակությունը, այս խուժանությունը կվերջացվի։ Հիմա նայեք ինչ է կատարում, հա։ Դրա հետ միասին մենք Բևերի հետ աշխատում ենք այն առումով պահում ենք, մեզ լիքը առաջարկ ա եղել, ստեղ միանել, մենք ոչ մեկին չենք տեսել ում հետ կանենք միանանք, մենք սպասում ենք, մինչև մարտի 1-ը պայմանավորվել ենք, որ Բևերը որոշում կընդունի, գնում է թե չի գնում, եթե չէ, դրանից հետո մենք կորոշենք արդեն ինչ կարգավիճակով, ոնց ենք գնալու, ում հետ ենք գնալու, ինչ ենք անում։ Ու այս վերջի 2 ամիսը դաշտում առաջացավ նոր ուժ, որին որ մեծ մասին ճանաչում էինք, փաստորեն, այդ երիտասարդների, որոնք շատ են, բայց ընդ ահագին կան, որ լավ էլ տարիքով մեծ են, դրա համար իրանց հենց կոչվել երիտասարդներ, դա էլ է սխալ, ես ճիշտ ասած շատ ճիշտ ձևի հումորով փորձեցի մի հատ այդ կանխեմ այդ բանը, հետո առանձին հանդիպում կազմակերպեցի, բան արեցի, որ այդ ամեն ինչը կարողանանք բան անենք, բայց ուզում եմ մի բան էլի հասկանաք, Ժողովուրդ ջան, այս ձեր մոտեցումները, այս բոլորին դեմ եմ Նիկոլ պլյուս բան, այդ Գուրգեն Սիմոնյան, սրանք նույնն բան, այս արդեն չափերը սկսում է անցնել։ Դուք գիտեք ոնց, այս ձեր բաներով, այսպես մոտեցումներով, սաղ կյանք կմնաք այս կարգավիճակում, եթե շարունակեք։ Չի կարելի այն մարդկանց, ում հանդեպ հարգանք, ու իմ էլի եմ ասում, իմ պրետենզիաքը հենց ղեկավարությանն է, իմ ընկերներին, որ դուք չեք կանխում։ Գարեգին ջան, Ժիրայր ջան, այդ դուք պետք է կանխեիք եւ ձեր գործընկերներին ասեիք, ում հետ գործ ունեն, ում հետ են, ինչ են, ոնց են։ Սենց անելը, էսի արդեն անշնորհքություն է իրականում։ Ես եմ ընդեղ եղել, չէ՞, դուք գիտեք, որ ես ընդեղ կամ։ Բացի նայից ինձ չզանգեցիք մի հատ, որ հանդիպենք, դուք առանձին եք հանդիպում, հա, այդ էլ նորմալ չի, համացանցով հայտարարություն եք գնալ, դա սխալ մոտեցումներ է։ Այո, այն ինչ որ իշխաններ ասել, իմ համար էլ ընդունելի չէր, եւ ես իր հետ այդ թեմայով խոսացել եմ, եւ մենք որոշումներ ենք ընդունել, ինչ ոնց։ Բայց դա չի նշանակում, լավ, հասկացանք, մի հատ ինչ որ մոմենտի տակ էմոցիոնալ բան ա եղել է։ Սաղատ հավաքվա կնեց վրա հետո, Նիկոլ ենք, ախպեր։ Դե լավ է ուրեմն որ Նիկոլ ենք։ Դե գնացեք դուք ձեր ճամփով, մենք էլ մեր ճամփով կեթանք, որը տենց է։ Չի կարելի տենց, մի հատ հավաքեք ձեզ, հասկացանք, ամեն ինչը մեգալոմանիա է ձեր մոտ։
1000 անգամ ասել ենք, ելեք քայլ անենք, եկեք իրար հարգելով անենք, հասկացան։ Ես ձեզ ասում եմ, այս տղեկին ճանաչել եմ, մեծամասնությանը ում որ ճանաչեցի 90%-ը։ Բացի նրանից, դա էլ հասկացեք, այնտեղ որ ու լյուբոյ մար դու եք կարաս, լյուբոյը ձեզանից բևերից կարող փորձի, գրանցեք, չնայած գրանցումը արդեն պրծավ, այսօր բանը քվեարկությունը բոլորը կարային գրանցվեն, ով ուզում է կարող, Նիկոլն է կարող գրանցվել այդ բոլորին դեմի մեջ։ Սա ժողովրդավարության մոտեցման մոդել է մի հատ եղել իրանց մոտ, ոնց են իրենք պատկերացրել անում, ու նորմալ ձևել մոդել է։ Հիմա էլ չեմ ասում այն մարդուն, ում որ դուք քննարկում եք, ինքը բացատրությունը տվել է, թե խիա ինչա, աղբեր ջան, իմ համար կապ չունի ովքեր են ընդել լինելու։ Սա ժամանակավոր պլատֆորմա, այդ ժամանակավոր պլատֆորմը իրեք հարցի շուրջ է, որը որ թույլ է տալի քանդել այս համակարգը սկսել։ Ու այդ իրեք հարցը մեր այս մեծ հարցի մեջ նժարի, որ մենք ունենք, դրա մեջի երևի 20% է։ Մենք լուրջ գործ ենք անում քայլ առ քայլ։ Մեգալոմանիայով մենք չենք հիվանդանում, որ պետք է այս անել, պետք է հեսա Արցախը հետ բերենք, չենք կարող մենք ոչ մի Արցախը հետ բերենք, հասկացեք։ Ու պետք է բոլորից պահանջել, որ ընկնեն նույն կրակի մեջ, ինչի մեջ դուք եք նստած սաղը։ Կամ եկեք խելքներից գլուխներից հավաքենք ճիշտ քայլ առ քայլ իրար հետ շարժենք առաջ։ Կամ եկեք հասկացեք, որ դուք կրակի մեջ եք ու բոլորին, ով որ ձեր կողքնա ուզում եք քաշեք ձեր տակը։ Մի արեք դες, չի կարելի։ Ես խնդրում եմ, եկեք վերջացրեք այս խայտարակությունը, այդ ինչ որ անում եք։ Ես հաշվում եմ ամոթ ձեզ։ Մեծ էլ մարդիկ եք դուք, ասում եք մենք մեծ ենք։ Դե մեծի պես պահեք ձեզ, մի քիչ հաշվարկ տվեք ձեզ։ Այդ ինչ ձև է։ Համացանցում ընկել են, իրար կիսվում, գրում, բոլորին դեմը սենց, բոլորին Նիկոլա, ես ինչը ամոթ։ Ես եմ, հա Նիկոլ։ Կամ են տղեկը, ովքեր մարդա 1000-ը թուրք են սպանել ու կատաղած են, 1000 հոգի էլ ընկել են կորցրել։ Իրանք են Նիկոլ։ Ամոթա ժողովուրդ, հավաքեք, վերջացրեք այս թեման։ Սա արդեն սաղ չափերը անցնում է իրականում։